Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հարցին, թե ինչպես է գնահատում ԱՄՆ-ի դերը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման հարցում, Սենատի մեծամասնության առաջնորդ Նյու Յորքից դեմոկրատ սենատոր Չակ Շումերը նախընտրեց լակոնիկ լինել. We have to be very strong to help Armenia and threatening to Անդրադառնալով նույն հարցին, Բերլուցաբան Մայքլ Ռուբինն էլ կարծում է, որպես Մինսկի խմբի համանախագահ երկիր Ռուսաստանը խախտես տված խոստումները, ԱՄՆ-ի դերակատարումը պետք է էլ ավելի ընդգծված լինի։ ԱՄՆ-ն պետք է ավելի ակտիվ լինի։ Հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցի միջոցառումներին Նյու Յորքից, Նյու Ջերսիից նահանգային իշխանությունների ներկայացուցիչներ, սենատորներ, ոմանք ֆիզիկապես, ոմանք տեսաուղերձներով իրենց աջակցությունն են հայտնում հայ համայնքին։ Վաշինգտոնում կոնգրեսի հատուկ նստաշրջանին մասնակցելու համար շատերը բացակային, բայց Հայդատի ԱՄՆ գրասենյակի ծրագրերի տնորեն Ալեքս Գալիցկի կարծիքով Նյու Յորքում ու Նյու Ջերսիում հայոց ցեղասպանության ճանաչման Լեռնային Ղարաբաղի բնակչության հետ կապված բոլոր հարցերով հայ համայնքի կողքին մշտապես կանգնող եւ սենատորներ եւ կոնգրեսականներ կան։ Օրինակ Նյու Յորքից կոնգրեսական Lawler-ի հայերի պաշտպանության ակտին, որը արգելում է Ադրբեջանին ռազմական օգնություն ցույց տալ, 40 օրենսդիր է միացել եւ բանաձևը կարող է սենատ անցնել միաձայն։ Սենատում Մասաչուսեթսից սենատոր Մակիի բանաձևը Լուիզիանայից սենատոր Քասադիի աջակցությամբ պահանջում է Պետդեպարտամենտին խորապես ուսումնասիրել Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների ոտնահարման նախադեպերը եւ արդյունքը ներկայացնել կոնգրեսին։ We also have expectations of our leaders that not only do they lead on this legislation and put forward this legislation to support Armenia, but they also Մենք ակնկալում ենք, որ նրանք ոչ միայն կմշակեն եւ առաջ կտանեն այս բանաձևերը, այլև կդիմեն իրենց ղեկավարներին, կդիմեն նախագահին, որպեսզի Ադրբեջանը զսպվի։ Իր ձայնը լսելի դարձնելու համար հայ համայնքը ամենատարբեր միջոցների է դիմում։ Նույնպիսի միջոց նաև պարտականություն է, ընտրություն է, իսկ տարին ԱՄՆ-ում ընտրական է։ Սակայն քվյաթերթիկում թեկնածուներից ում կհասնի այդ ձայնը կախված է, թե ով ինչ է խոստանում, իսկ թե ինչպիսի խոստումի է սպասում հայ համայնքը, նորություն չէ եւ ոչ մեկի համար։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորք։